Եզեց վերջապես, որ էս մեջքս ցավացնում է էս կռավատս։ Կարճ, բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո, այսօր մենք նկարում ենք, ну, իմ գյուղը, պրինցիպի, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, մի մոռացեք զանգակի մասին, որովհետև վիդեոները որ դուրս գան, չեք իմանա։ Գնանք մեր ապերին, օ։ Վայ, բարև, հայ Սակո։ Բարևներ, բարևներ։ Կստացի, ինչ կա, ո՞նց ես։ Լավ, դու։ Գյուղի նորություններից տեղյակ մեղյակ, հա։ Հա։ Օ, դզեց։ Մեր ինչ կա, ո՞նց ես։ Բարև, բարև։ Բարևներ, բարևներ բոլորին։ Հարուստ, ինչ կա, ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Դե նորմալ, լավ, ես գնամ ագարոտները հավաքեմ, մեր դուխով։ Դե գիչ է։ Երեկ գյուղապետը շատ է խմել։ Արի ասեմ, արի ասեմ, արի ասեմ, մարդու չասես։ Գյուղապետը երեկ չէր խմել։ Էն ջրհորի չափ մեջ ինչքան ջուր կա, այդքան խմել էր։ Ինքը չէր խմել, ինքը լակել էր։ Էն որ վրեն հալ չկար, հելել էր էս աշտարակի վրա, ասում էր, ես մկնիկն եմ, պույ պույ, լա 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 լա։ Մի ձև եմ համոզել, որ ինքը մկնիկը չի։ Գիտեիս չէ՞։ Հա, ժողովուրդս, լուրջ եմ ասում։ Լուրջ եմ ասում ես։ Էս գյուղապետը, գյուղապետ ջան, հելել էր այն ծերը, ասում էր, ես մկնիկն եմ, պույ պույ, լա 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 լա, ու գոռալով։ Ես ու հարուստ գյուղացուն մի ձև ենք համոզել, որ դու մկնիկը չես, այ տղա իջի։ Կարոչի մատիկս վերցնեմ, անցնեմ մեր ագարոտներին, պրինցիպի, էդի շատ լավ կադր էր, կարելի էր նկարել, բայց դե կռկոդիլ ասում է, ես մկնիկն եմ։ Դաժե պարել է տեսան, լավ էր պարում։ Պարի մաս չի դիա գնացել։ Հա, կռկոդիլ է։ Բայց գիտեք չէ, ժողովուրդ, հենց իմացավ իրա մասին ինչ-որ վատ բան ենք խոսում, ստե մեզի մկնիկ կսարքի։ Օդ։ Պույ պույ է, չէ, պույ պույ։ Պույ պույ, չգիտեմ կա թե չկա, բայց ինքը կճարի։ Բայց այդ պահը, որ ես ու հարուստ գյուղացին ուզում էինք համոզեինք, որ ինքը մկնիկը չի, ուղղակի բոմբ պահ էր, նես կուզենայի վիդեոն պրծած չլիներ, դուք է տենայիք ինչ էր կատարվում вообще, ну, վիդեոն պրծավ, ну, մի 5 րոպեից գյուղապետը ասաց, գնում եմ տուն ու գամ, գնաց չեկավ, չեկավ, ասեցի, արա, էս ինչ եղավ գյուղապետին, կայնի թանկ տենանք ուրա, ես ու հարուստ գյուղացին իրար հետ գնացինք, ճիշտ է, մենք էլ էինք խմել, բայց դե այնքան չէ էլի, որ մեզ մկնիկ զգայինք, вот, գնացինք, ну, չտեսանք տունն, հետո լսեցինք մի հատ կռակաձիլ, հա, մեր գյուղապետը, երգում ա, ես մկնիկն եմ, պույ պույ, այնտեղ տուդիմ սուդիմ։ Հելել ենք մենք էլ այդ բարձր տեղը, ասում ենք, այ տղա, դու մկնիկը չես, դու մեռն ես, ցավոք սրտի։ Բա ինքը չէ, ես մկնիկն եմ։ Вот, ներկաներից մեկը, որը ցածից էր դիտում, իսկ մենք վերևը կայնած համոզում էինք։ Նույնիսկ ես ուզում էի նկարեի։ Օ, նկարեիր գցիր, չէ։ Քո տան հետևինը հավաքեցիր։ Օ։ Մկնիկ, ոնց ես։ Հեչ, բան չասի։ Ժողովուրդ տեսակ, չէ՞։ Միամիտ բերանից թռավ։ Հիմա որ տանը ինձի փագի, ինչ կարամ ասեմ։ Հեչ, տատանում ասեն, ինչի համար ես բերես մարդուն, գյուղապետը դառնա, ասի, ինձ ասում է, մկնիկ պույ պույ, հա։ Ինչ լավ է։ Ես էլ կհանեմ նկարածս կադրը, ցույց կտամ։ Ո, ո։ Դե տես ինչ ես արել։ Ну, կարելի է գյուղապետի ծնունդի օրը միացնել, դնել թող նայի, вот так вот։ Մեծ էկրանով, մեծ, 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 շատ մեծ։ Այ, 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 ագարոտներս հավաքեմ։ Կռակաձիլները էլի մտե ագարոտների մեջով քայլել են։ Ես շատ չի խմել։ Հա, դու էլ։ Եղածը մի 20 քանի բաժակ երել է։ Ա, տոշնյա, տոշնյա։ Գնացել եմ, ընկել եմ կռավատից դաժե կողքը ու քնել եմ։ Տոշնյա, տոշնյա, հա։ Այ, մի վայրկյան։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Արի ասեմ։ Ժողովրդին ասեմ, դու գյուղապետը ինչ էիք անում սեղանի շուրջ նստած։ Չէ։ Ես իրանցից գաղտնիք չունեմ, ասել եմ կռակաձիլ։ Կարոչի ժողովուրդս, Այս Ֆայվդոնը ու գյուղապետը սեղանի շուրջ նստել էին ու պատկերացնում էին, որ իրանք հին ծանոթներ են ու ունեն 72 հատ երեխա։ Լուրջ։ Հա, տենց բան էիք անում։ Ու ինձ ու գյուղացիներին է պատկերացնում էին իրանց երեխեք։ Ասում են՝ բալես քիթիկը դլը բեր։ Ոնց ես ասում։ Հենց այս ժիծելը կարասի։ Տենց չի ժիծել։ Չէ, էստեղ Հա, տենց է։ Մենք հենց որ հիշում եմ, խնդալուց մեռնում եմ։ Այ, այ, այ։ Մեջների օրյաղը մենակ ես էի, դու, մեկ էլ հարուստ գյուղացին։ Մկնիկ, մկնիկ։ Հեչ էլի չի խմում։ Ну, գնանք արդեն վեշերը դնենք, պրինցիպի արդեն ու, ну, վեշերը դնենք ու գնանք։ Աշխատավարձը չի տալի մկնիկը։ Մինչև կյանքի վերջ իրան հիշացնելու են, որ հելել էր աշտարակին, ասում՝ մկնիկ, պույ, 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 պույ։ Գյուղապետ, ասում ես, տենց բաներ հիշում ես, տենց բաների մասին, էլի։ Չէ, չեմ հիշում։ Բա որ հիշացնենք մեզի գյուղից հանի է, հարուստ գյուղացի։ Դե դրա համար էլ պետք չի։ Տենում ես, չէ, քո մասին ենք մտածում։ Ինչ ալե այդ տղա։ Այնտեղ Ինչ։ Մեկին տեսա, ով տխուր էր։ Ով։ Նենց խոսքեր ասեց։ Այդ տղա ով։ Ինչ ա եղել։ Ասում է, ինչ որ ուզում ա գյուղից գնա։ What? Հլարի։ Ոնց կարա ինքը գյուղից գնա։ Կատակ անում ես կռակադիլը։ Վալոդ, ինչ ա եղել, ինչ ա խոսում ես կռակադիլը։ Խմել ես արա։ Էլի սկսել ես խմել։ Ինձ նայ։ Չէ։ Վալոդ, բա ինչ ա խոսում։ Հա, ճիշտ եմ ասում։ Որոշել եմ գյուղից գնամ ծնողներիս մոտ քաղաք։ Ա, բա ինչով կարամ քեզ օգնեմ։ Կարաս տանս վեշերը դուրս բերես։ Հա, կանեմ քո համար, բրատ։ Ну, դու լավ մարդ ես։ Ну, եթե ուզում ես իմանաս, մեջների ամենալավ մարդն ես։ Ну, Ոչ թե ու խելացի։ մկնիկը։ Ու ոչ թե այն պույպույ մկնիկը։ Ну, ինչ ասեմ։ Կօգնենք, կօգնենք։ Մենակ թե մի տխրի։ Ну, ես հուսով եմ էլի կգաս դու։ Լավ, ես էլ հույս ունեմ, որ կգամ։ Դե մենք բերենք վեշերը դուս, հա։ Այ, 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 ժողովուրդ, տխուր ա ուղղակի։ Այնքան գնայ կռակադիլ։ Մի վայրկյան Կարավատը կտանեմ։ Կարավատդ էլ բերենք։ Հա, որովհետև Ֆորդն ա գալու, որ տանի։ Այ, այ, այ։ Կարավատը կամաց այդ տղա օգնեմ, թե չէ պետք չի։ Չէ, պետք չի։ Տանջվի, տանջվի։ Ну, կարանք տապորիկը վերցնենք։ Այս սունդուկը քանդենք, նայեք։ Ոտ։ Որ էս ինչ էլ ծանր սունդուկ ունես այդ տղա։ Էս, ախ, արա։ Էս ծանր ա։ Որտե՞ս դրե կռավատը։ Որտե՞ս դրե կռավատը։ Ֆորդի մեջ էր, գնաց Ֆորդը։ Ինչ Ֆորդ։ Հələ չի եկե։ Հա, այդ կռավատը Հա։ մոտս ա։ Դե դիր ես իրա կողքը։ Օպա, էս իստե։ Ну, իրա վեշերը դնենք ստեղ։ Կռավատը դիր սունդուկի կողը, այ տղա։ Ծաղկանոց ա, վախենում եմ քանդեմ։ Այ դի կռկադիլ արա, ինչ վախենաս է։ Տոշնի ա սաղ։ Նոր ժողովուրդ, բերեք էս էլ դնենք ծանր սունդուկն է, չէր կարա մի քիչ թեթև վերցնե իրարը։ Այ, այ, այ։ Արես ինչը լավ է, պրինցիպի լավ ա։ Տենաս գյուղապետը գիտի։ Պետքա որ գյուղապետին ասենք։ Դե չգիտեմ, եթե ուզում եք, ասեք։ Այ, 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 բեր գյուղացիներին բոլորին ասեմ, որ իմանան, էլի։ Կարող է գործեր ունենան իր այդ, իմանան, որ այսուհետ գյուղում չի լինելու։ Լավ, արի, առաջինը բժշկին ասենք, չէ՞։ Տուկ-տուկ բժիշկ ջան, կարելի ա, չէ՞։ Իհարկե, ոչ չի կարելի։ Բժիշկ, գիտես, չէ, Վալոդը գնում ա։ Հա, ես շատ տխուր եմ։ Ну, եկա ասեմ, որ, ну, պլաններ չգործեք, ինքը էլ գյուղում չի լինելու։ Պականեր։ Այ, երա, տխուր եմ։ Այ, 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 բերեք գնանք։ Ну, ժիծել, բոլորդ, ну, հերթով չեմ ասի, սենց կասեմ, ժողովուրդ, պույ, պույ, մոռացի։ ժողովուրդս Վալոդը գնում է գյուղից։ Նո էդի բոլորիս համար մի քիչ տագնապալի լուր է, որ Վալոդը գնալու է, ինքը միշտ ստեղ էր։ Բայց ասել է, որ էլի է գալու։ Ախ, ինքը գնում է հանգստի, հա։ Երևի տես բան։ Короче, եկա ասեմ, որ պլաններ չգործեք։ Իսկ ну мой братан, ну, жительների հետ խոսում ես, ну, չգիտեմ, գնում ես անտառ, չգիտեմ, ես գնացի տուն։ Ժողովուրդս մի քիչ նեղված եղավ էս, ну, Վալոդի հետ ես կապնվել էի։ Ну, ինքը շատ լավ մարդ էր, հա, շատ։ Երևի ստեղ նստեմ ու իրա, ну, ինչ-որ բան մտածեմ, որ հետը դնեմ տանի։ Իսկ դու մի մոռացի դիր քո լայքը, բաժանորդագրվի ալիքին, իսկ մենք կհանդիպենք մյուս վիդեոում։